Ապրիլի 24-ին համայն հայությունը Սփյուռք, Հայաստան, Արցախ բոլորս նշելու ենք հայոց մեծ ազգանության 100-րդ տարեկիցը։ Իհարկե, ամսի 24-ը չէ, որ այդքան էական է լինելու, մենք ոչ միայն տարին, այլ նաև այս 100 տարիները յուրաքանչյուր հայ ընկալել ու ընդունել է որպես մարդկության դեմ ոչռագործություն, և դա պետք է դատապարտվի բոլորի կողմից։ Ինչևէ, մենք 2018 թվականի հունվարի 1-ից սկսած, մինչև դեկտեմբերի 31-ը պարտավորված ենք յուրաքանչյուր հայ իր հոգու մեջ, իր կենսակերպի մեջ ընկալելու և ընդունելու մեր ազգի նկատմամբ Օսմանյան կայսրության կողմից իրականացված այդ ճակատագրական մարդատիած ոչռագործությունը։ Ինքներս պետք է նախ և առաջ դա ընկալենք, ընդունենք, նոր աշխարհից պահանջենք դա, և կարծում եմ առաջին օրը հետո կլինեն նաև բազմամարդ, բայց կարևորը բազմամարդ դահլիճները չեն, կարևորը ընկալումն է, որ յուրաքանչյուրիս մեջ պետք է դա դառնա որպես կենսակերպ։ Համայն հայությունը, աշխարհի բոլոր հայերը մեկ մարմին են, մեկ հայրենիք ունեն, մեկ արարած սար ունեն, մեկ արարած մայրկետ ունեն և մեկ մտածելակերպ ունեն։ Այսինքն, եթե մենք այսօր դա չհասկանանք, երբեք մենք կյանքում չենք կայանում։ Դպրոցներում արդեն վաղուց սկսվել են ապրիլ 24-յան այդ տարեցի հետ կապված միջոցառումներ, բայց նաև համակարգային միջոցառումներ ենք, մենք այսօր սկսում ենք Արարատ կինոֆիլմի դիտումից, այնուհետև կա նաև մինչև ամսի 22-ը մենք պարբերաբար կինոցադրումներ կիրականացնենք։ Но по каким делам запомнить?